Ուրսուլա ֆոն դեր Լայենը եկել է, ես չհասկացա, 18 միլիոն դոլար, հա, դա տվել է այս արտահանման խնդիրները լուծելու համար, թե ինչ նպատակով, թե ժողովրդավարական արժեքների օրինակ զարգացման։ Կարծում եմ օրինակ, որ հետը մի երկու արկղ ծիրան տաներ, ահագին էլի օգնած կներ, որտեվ ամեն դեպքում այդ գումարներով ռուսական այդ սանկցիաների խնդիրները չեն լուծում արտահանողների, բայց ժողովրդավարության կոնտեքստում ուզում եմ մի բան ասել։ Այսքան տարի մենք Հայաստանում անկախ ավտորիտար է եղել, կիսաավտորիտար մեր իշխանությունը Հայաստանում, միշտ Ադրբեջանի նախագահին անվանել ենք բռնապետ եւ մենք որպես այսպես դրոշակակիր ժողովրդավարության բաստիոն իսկապես հանդես ենք եկել տարածաշրջանում։ Ինձ հետաքրքիր է, դուք Իլհամ Ալիևին ինչպիսի ղեկավար եք գնահատում, ժողովրդավար ղեկավար է նա, թե այնուամենայնիվ բռնապետ է, եւ եթե ձեզ հետ համեմատենք, եթե ժողովրդավար է, ապա դուք եք ավելի ժողովրդավար, թե Ալիևը, իսկ եթե բռնապետ է, ապա դուք եք ավելի բռնապետ, թե Ալիևը, եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Հայաստանում ժողովրդավարության մասով ինչ կարծիքներ, ինչ գնահատական ունի, օրինակ, երբ որ տեսնում է, որ դուք ամբիոնից ուղիղ ցուցում եք տալիս դատախազին, դատավորներին, դատական համակարգին, կասկածի տակ եք դնում դատարանների որոշումները, տիկին ֆոն դեր Լայեն, օրինակ, այս մասով ինչ որ կարծիք հայտնել է, օրինակ, լավ եք անում, վատ եք անում որպես բաստիոնի ղեկավար ժողովրդավարության։ Մի բան էլ Ալեն Սիմոնյանի մասով։ Այսօր հետաքրքիր ինֆորմացիա ինձ տվեցին, ինձ հայտնեցին Ալեն Սիմոնյանի այս թիմից մեկուսանալու, նրան այսպես լուսանցք մղելու հետ կապված, չգիտեմ, իր հետ կապված, օրինակ, գուցե Ռուսաստանի դեսպան նշանակելու պլաններ ունենա կամ այլ։ Ինձ ասացին, որ ձեր կինը Աննա Հակոբյանն է նաև դերակատարում ունեցել, որ Ալեն Սիմոնյանը այսպես քաղաքական պրոցեսներից դուրս գա, ինչ որ հարցով զայրացած է եղել, օրինակ, հիմնադրամի հետ կապված, որ քննադատել է եւ այլն Սիմոնյանը, եւ պայման է նաև ձեր առջեւ դրել, որ Ալեն Սիմոնյանը պետք է անպայման հեռանա պաշտոնից եւ չպաշտոնավարի։ Հետաքրքիր է, կա այդպիսի բան, թե ոչ։ Աննա Հակոբյանը քաղաքական գործընթացներում որևէ մասնակցություն եւ դերակատարում չունի։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, ես այլ երկրների ներքին հարցերը չեմ մեկնաբանում, ինչքանով եմ ես բռնապետ, ինչքանով ոչ, դրանից կարելի է հետևություններ անել, այդ թվում ձեր տված հարցից եւ այն փաստից, որ դուք հիմա կանգնած եւ ոչ միայն հիմա, սրանից առաջ էլ եւ սրանից հետո էլ տեղ կանգնելու եք եւ ամենատարբեր աստիճանի տափակության հարցեր եք տալու, հենց որ դա շատ ուղիղ ցուցիչ է ինչքանով եմ ես բռնակալ։